Հանուն հոր, եւ օրդվո, եւ օգուին սրբո, ամեն։ Տեսնելով ժողովրդի բազմությունը, Հիսուս գտած նրանց, որովհետեւ հոգնած էին եւ ծրված, ինչպես ոչխարներ, որ հովիվ չունեն։ Այն ժամանակ իր աշակերտներին ասաց. Հունձը առատ է, իսկ մշակները սակավ։ Արդ աղաչեցեք հնձի տիրոջը, որ մշակներ հանի իր հնձի համար։ Եվ նա իր մոտ կանչելով իր 12 աշակերտներին, նրանց իշխանություն տվեց պիղծ դևերի վրա հանելու դրանք և բժշկելու ամեն ցավ և ամեն հիվանդություն։ Եվ 12 առաքյալների անունները սրանք էին. Առաջին Սիմոն Պետրոս կոչվածը և նրա եղբայր Անդրիաս, Զեբեդեոսի որդի Հակոբոս և նրա եղբայր Հովհաննես, Ֆիլիպոս և Բարթողոմեոս, Թովմաս և Մաթեոս Մաքսավոր, Ալփեոսի որդի Հակոբոս և Ղեբեոս որ Թադեոս կոչվեց, Սիմոն Կանանացի և Հուդա Իսկարիովտացի, որ և մատնեց նրան։ Նրանց 12-ին Հիսուս ուղարկեց, պատվիրեց նրանց և ասաց. Հեթանոսների շրջաններով չգնաք և սամարացիների որևէ քաղաք չմտնեք, այլ ավելի շուտ գնացեք Իսրայելի տան կորած ոչխարների մոտ, և երբ գնաք, քարոզեցեք և ասացեք, երկնքի արքայությունը մոտեցել է։ Այսօր հայ առաքելական եկեղեցին կատարում է տոնը, հիշատակը մեր Տեր Հիսուս Քրիստոսի 12 առաքյալների և նրանց հետ միասին Պողոս 13-րդ առաքյալի։ Առաքյալ, ի՞նչ է առաքյալը։ Առաքյալ նշանակում է ուղարկված, որոշակի առաքելության համար ուղարկված, այսինքն մարդը, որը ընտրված է և ուղարկված է որոշակի առաքելության, ինչ-որ մի գործ առաքելություն կատարելու համար։ Եվ ավետարանի այս հատվածը, որ ընթերցեցի, հենց այդ առաքելության մասին է, թե ինչպիսի առաքելության ուղարկեց մեր Տեր Հիսուս Քրիստոս իր ընտրյալ 12 առաքյալներին։ Հատվածը սկսում էր հետևյալով. Հիսուս նայեց ժողովրդի բազմությանը և գթաց նրանց, որովհետև հոգնած էին ու ծրված, ինչպես ոչխարներ, որ հովիվ չունեն։ Հետաքրքիր նախադասություն է, գիտեք։ Հիսուս սրանից շուրջ 2000 տարի առաջ նայեց ժողովրդի բազմությանը և գթաց, որովհետև հոգնած էին ու ծրված անհովիվ ոչխարների պես։ 2000 տարի անցել, այսօր ժողովուրդը ինչ վիճակի մեջ է։ Հոգնած է ու ծրված անհովիվ ոչխարների պես։ Եթե այն ժամանակ այդպիսին էր ժողովուրդը, այսօր առավել ևս մենք այդպիսին ենք։ Որովհետև անհովիվ ոչխարը դես ու դեն թափառում է, ուղորդված չի գնում, հովի առաջնորդությամբ չի գնում, հովի ուղորդումով չի գնում, մեկ ես կողմա գնում, մեկ են կողմա գնում, մեկ գլուխը ես քարինա տալիս, մեկ գլուխը են քարինա տալիս, ու ոչինչ չի գտնում։ Վերջում էլ ինչ պիտի լինի, գելի ու գողի բաժին պիտի դառնա անհովի ոչխարը, ուրիշ ինչ պիտի լինի, ճիշտ մեր վիճակն է։ Մեկ ես քարին ենք տալիս մեր գլուխը, մեկ են պատին ենք տալիս մեր գլուխը, անհովիվ թափառում ենք ես աշխարի մեջ ու չգիտենք ուր ենք գնում։ Ասում է Հիսուս տեսավ և գթաց, խղճաց, Աստված նայում է մեզ ու խղճում է, ասում է ուր եք գնում, ինձ մոտ եկեք հոգնածներ և ծանրաբեռնվածներ և ես ձեզ հանգիստ պիտի տամ, բայց դուք ձեր գլուխն առատ ինձանից հեռու եք փախչում, թափառում եք ձեզանով ինձ մոտ գալու փոխարեն։
Եվ ինչ ասաց Հիսուս։ Իր աշակերտներին ասաց. Հունձքը առատ է, բայց մշակները սակավ։ Աղաչեցեք հնձի տիրոջը, որ մշակներ հանի իր հնձի համար։ Առավել ևս այսօր հունձքը առատ է, բայց մշակները սակավ։ Բարի հովիվները սակավ։ Առաջնորդողները սակավ։ Հունձքը աճեցնողները սակավ։ Ուրեմն այսօր էլ պիտի աղաչենք հնձի տիրոջը, որ մշակներ հանի իր հնձի համար։ Որպիսի հունձքը չփչանա, որպիսի հունձքը ժամանակին հասունանա և հնձվի և տիրոջ տեմարանների մեջ հավաքվի, այլ ոչ թե ծալվի, ոտատակ տրվի, փչանա գնա կորչի և չհասնի իր տիրոջ տեմարաններին։ Եվ ինչ արեց, 12 առաքյալներին իր մոտ կանչեց, 12 աշակերտներին, նրանց իշխանություն տվեց, պիղծ դևերի վրա հանելու դրանք և բժշկելու ամեն ցավ և հիվանդություն։ Եվ ավետարանը նշում է 12 սրբազան առաքյալների անունները, որոնք հիմքերը եղան Քրիստոսի եկեղեցու, որոնք եղան այն վեմերը, որոնց վրա մեր Տեր Հիսուս Քրիստոս կառուցեց իր եկեղեցին։ Պետրոսը, իր եղբայր Անդրիասը, Հակոբոսն ու Հովհաննեսը եղբայրներ, Ֆիլիպոսն ու Բարթողոմեոսը, Թովմասն ու Մատթեոսը, Հակոբոս Ալփյանը եւ Թադեոսը, Եբեդեոս էր կոչվում, Սիմոն կանանացին եւ Հուդա Իսկարիովտացին։ Ընտրեց այս 12-ին եւ իշխանություն տվեց պիղծ ոգիների, հիվանդությունների դևերի վրա եւ նաեւ առաքեց, ուղարկեց 12-ին, պատվիրեց նրանց եւ ասաց. Հեթանոսների շրջաններով չգնաք եւ սամարացիների որևէ քաղաք չմտնեք։ Հեթանոսների շրջաններով չգնաք, ասել է թե այս աշխարհի հեթանոսական վարք ու բարքի հետևից մի ընկեք, ժողովուրդ ջան, փուչ ունայն բաների հետևից մի ընկեք, աշխարհի սիրով մի տարվեք, ունայնության պատրանքներով մի խապվեք։ Սամարացիների քաղաքը չգնաք, հեթանոսների ճանապարհներով չքայլեք, ինչ որ փնտրում են հեթանոսները, հեռացեք դրանցից։ Ինչ որ այս աշխարհն է հրամցնում սամարացիները, հեռացեք դրանից, այլ գնացեք Իսրայելի տան կորած ոչխարների ետևից, գնացեք ձեր կյանքը փնտրելու և գտնելու ետևից, գնացեք երկնքի արքայությունը որոնելու ետևից, այլ ավելի շուտ գնացեք Իսրայելի տան կորած ոչխարների մոտ, երբ գնաք, քարոզեցեք և ասացեք, երկնքի արքայությունը մոտեցել է։ Մի կարճ, ընդամենը մի 4 բառ պարունակող նախադասություն։ Էսա ձեր առաքելությունը, էսա ձեր նպատակը, էսա Քրիստոսի և Քրիստոսի եկեղեցու կոչը, խորհրդանիշը, բնաբանը, երկնքի արքայությունը մոտեցել է։ Այս պիտի անընդհատ հնչի մեր ականջների մեջ, այս պիտի լսենք, այս պիտի խոսենք, սրանով պիտի առաջնորդենք։ Մինչդեռ շատ ու շատ բաներով ենք տարված, բայց ոչ երկնքի արքայությունը փնտրելով, բայց ոչ երկնքի արքայության ետևից գնալով, է չենք հասնի։ Մեր կյանքի նպատակն ու իմաստ ի՞նչ է։ Աշխարհի մեջ մարդու լինելության իմաստ ի՞նչն է։ Երկնքի արքայությունը։ Եթե մարդ մտածում է ուրիշ նպատակ, ուրիշ իմաստ կա իր կյանքին, սխալվում է։
Աստված այս կյանքը շնորել է մեզ երկնքի արքայությունը գտնելու համար, երկնքի արքայությունը փնտրելու համար, երկնքի արքայություն մտնելու համար։ Եվ հենց այդ առաքելությամբ իր 12 առաքյալներին առաքեց մեր Տերը. Գնացեք եւ ամեն տեղ քարոզեք, երկնքի արքայությունը մոտեցել է։ Ո՞վ է երկնքի արքայությունը, ի՞նչ է երկնքի արքայությունը։ Երկնքի արքայությունը ինքը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է։ Կգտնես Քրիստոսին, կունենաս Քրիստոսին քեզանում, կունենաս երկնքի արքայությունը։ Չես ունենա Քրիստոսին, զուրկ կմնաս երկնքի արքայությունից։ Իսկ մենք ասում ենք, Քրիստոսին կունենանք այն ժամանակ, երբ որ ամեն ինչ կունենանք կվերջացնենք։ Երբ որ մեր բոլոր գործերը կանենք, երբ որ մեր բոլոր փափագները կիրականացնենք, եւ մեր սրտի ուզածները կունենանք, հետո կմտածենք Քրիստոսին ունենալու մասին։ Չի լինում այդպես։ Երկնքի արքայության մասին ծածկված գանձի առակում մեր Տերն ասեց, երբ մի մարդ գնաց ագարակի մեջ գանձ գտավ, որ երկնքի արքայությունն է, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսն է, ի՞նչ արեց։ Չասեց, գնամ, իմ գործերը վերջացնեմ, վերջում կգամ, այս գանձը կգնեմ։ Ասեց, գնամ, ի՞նչ ունեմ, չունեմ, վաճառեմ, գամ, այս գանձը գնեմ։ Այսինքն ամեն ինչից հրաժարվեց այդ գանձի համար։ Էսա երկնքի արքայությունը գտնելու գինը, միջոցը։ Եվ սուրբ առաքյալները գտան երկնքի արքայությունը։ Երբ շատերը գայթակղվեցին Քրիստոսի խոսքերից և ուզում էին հեռանալ, Հիսուս 12-ին հարցրեց, ասեց, «Միթե դուք էլ եք ուզում հեռանալ»։ Պետրոսն ի՞նչ ասեց։ Ասեց, «Ում մոտ պիտի գնանք Տեր, դու հավիտենական կյանքի խոսքեր ունես»։ Դու ես կյանքը, դու ես ճանապարհը, դու ես ճշմարտությունը, ո՞ւր գնանք, ո՞ւմ մոտ գնանք։ Սուրբ առաքյալները, մեր Տեր Հիսուս Քրիստոսի 12 և 13-րդ առաքյալը, որին իրապես և արժանապես եկեղեցին Պողոս առաքյալին Աստծո կամոք դասել է 12 առաքյալների թվին, թող այսօր բարեխոս լինեն մեզ համար։ Թող նորից, ինչպես այն ժամանակ տիրոջ հորդորով աղաչեցին հնձի տիրոջը, որ մշակներ հանի հնձի համար, այսօր առավել եւս թող աղաչեն հնձի տիրոջը, որ մշակներ հանի։ Ինչպիսի մշակներ? Առաքելան նման մշակներ, առաքելա շավիղ մշակներ, առաքելա շնոր մշակներ հանի Աստված իր մոլորյալ հոտի մեջ մոլորված ոչխարներիս համար, որ հոգնած են կուցրված այս աշխարի մեջ և ոչ մի կերպ ճարակ չեն գտնում։ Թող Տերը ողորմի, իր շնորը իջեցնի մեզ վրա։ Ամեն։ Աստծո շնորը, սերը, խաղաղությունը ամենքիս հետ լինի։